Որակի հարցում կոմպրոմիս չի կարա լինի, վերջ։ 1 կիլոմետրա, 2 կիլոմետրա տասա տեքսանա, որակի ստանդարտին չի համապատասխանում, այո, պետքա քանդվի, նորից սարքվի։ Այդտեղ չկա երկրորդ կարծիք։ Ընդ որում սա չի վերաբերվում միայն ճանապարհներին։ Նույն Գյումրիում Արտուր Ալեքսանյանի անվան մարզահամալիրի շինարարությունը, որ ձգձգվում է, ի՞նչն է եղել պատճառը։ Այնտեղ ամբողջական շինարարական կտորներ ուղղակի մենք քանդել ենք տվել, ասել ենք նորից պետք է սարքեք։ Իհարկե շինարար փոխվել է, չէ՞, այնտեղի։ Եվ այսպիսի դեպքեր բազմաթիվ են, որ թվում է թե կառուցված է շենքը, բայց մասնագետները գնում են արձանագրում են որակի պրոբլեմը ու թույլ չեն տալիս շտկումներ անել, տենց ինչ որ մակիյաժով հարցը լուծել։ Քանդել, նորից սարքել, այն ստանդարտով, ինչ ստանդարտը մեր պայմանագրի մեջ գրած է։ Եվ պետքա գնանք այդ ճանապարհով, որ շուկան փոխվի։ Հակառակ դեպքում ամեն անգամ ասենք լավ դե, լավ, այսքան գործ արված է, դե հիմա մենք էլ, մեզ էլ էս ասելու են, բա խոստացաք ինչ եղավ, բա խոստացաք ինչ եղավ։ Ոչ, ոչինչ։ Մենք խոստացել ենք միաժամանակ նաև պատշաճ որակով աշխատանք։ Եվ այդ գործելակերպը միանշանակ պետքա շարունակենք, որովհետև արդեն այս նորություն չի, այս մեր պահանջը։ Եվ էլ եմ ասում, տնտեսության արդիականացման ծրագրով, բազմաթիվ ծրագրով մենք ընկերություններին աջակցում ենք, որ իրանք ունենանք ժամանակակից տեխնիկա, ժամանակակից հնարավորություններ եւ այլն, եւ այլն, որ իրանց աշխատանքը պատշաճ մակարդակով անեն։